Օրվա տոնական միջոցառումների շարքը շարունակվում է եւ կենտրոնում կրկին երեխաներն են։ Այսօր կենթանաբանական այգու փոքրիկ հյուրերը, որոնց համար այգու մուտքն անվճար էր, կենթաններին տեսնելու ձատ նախ իրենց ուժերը փորձեցին նկարչության մեջ։ Այստեղ տոնի առիթով վայրի բնության եւ մշակութային արժեքների պահպանման հիմնադրամը արդեն 4-րդ անգամ իրականացնում է համահայկական նկարչական մրցույթ։ Նկարել եմ թիթեր արևի շողերի տակ եւ ծաղիկը վարդ է, որ այն թռչկոտում է ծաղկից ծաղիկ։ Եվ այսքանը, արևն էլ ժպտում է թիթերի։ Յուրովի շարժում է դարել էկոլոգիական երիտասարդների, պատանիների մի շարժում, ովքեր իրենց ձայնն են ուզում բարձրացնել մաքուր շրջակայքի համար, կենդանական աշխարհի համար, թե Հայաստանում, թե տարածաշրջանում։ Անցյալ տարի թվով շուրջ 3000 պատանիներ եւ երիտասարդներ էին մասնակցել, այս տարի հուսով եմ թիվը կհասնի մինչեւ 5000-ի։ Կենթանաբանական այգու այցելուների նկարչական տոնից բացի այլ անակնկալներ էլ էին սպասվում։ Կենթանի երաժշտություն հենց երեխաների նվագակցությամբ, թատերական բեմադրություններ, բազմաբնույթ խաղեր։ Երեխաներն այնքան էլ չէին հասկանում, թե ինչու են մեծահասակները կոչանում պաշտպանել իրենց, նրանց պահանջն ավելի շատ կենցաղային էր։ Եթե իրենց մայրիկների հետ են, ոչ, որովհետեւ ոչ մի բան չի կարող նրանց խանգարել։ Իսկ եթե մայրիկների կամ ծնողների հետ չեն, ապա պետք է իրանք իրանցով պաշտպանվեն։ Ծնողներին իրենց ավելի շատ տեղ տանեն, հետո իրենց ավելի ազատ կան։ Օրինակ նվերների տային։ Նկարչական մրցույթը կշարունակվի մինչև սեպտեմբերի 1-ը, իսկ արդյունքները կամփոփվեն հոկտեմբերի 14-ին։ Նելի Լազարյան, Արամ Մնացականյան, ԱԵՊՎ։